Հովակիմյանին հարցեր ուղղելու համար առաջարկում եմ հերթագրվել, հերթագրում։ Հերթագրվել է 3 պատգամավոր, Հակոբ Ասլանյան համեցեք։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, երբ որ դուք ասում եք, իմ կյանքում այսպիսի մի բան կա, ես միշտ խուսափել եմ, երբ որ շարունակ լսել եմ, պետք է, անհրաժեշտ է, հարկավոր է եւ այլն բառերը։ Հիմա ես ուղիղ ձեզ ուզում եմ հարց տալ, կոնկրետ ժողովրդավարության մասին խոսելուց։ Ձեզ համար ժողովրդավարությունը օդ է, ջուր է, հող է, թե կրակ է։ Շնորհակալություն։ Պարոն Ասլանյան, եթե լսի ուղակի հարց տվեցիք, շնորհակալություն հարցի համար։ Ժողովրդավարությունը ինձ համար պետության զարգացման բանաձև է, որովհետև աշխարհի տարբեր երկրներ իրենց զարգացման տարբեր բանաձևեր ունեն, կոնկրետ ինձ համար ժողովրդավարություն դա պետության զարգացման բանաձև է, որը մեր դեպքում իմ կարծիքով որպես սահմանափակ ռեսուրս ունեցող երկրի միակ բանաձևն է։ Եթե բարձի, չգիտեմ ինչ եք ասում։ Արձագանք ունեք, պարոն Ասլանյան։ Հաջորդ հարցի համար Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ովակ։